Շնորհակալություն։ Դուք քիչ առաջ ձեր խոսքում շատ կարևոր միտք արտահայտեցիք, որ ընտրությունների արդյունքները, երբ որ ամփոփվում են, այդ արդյունքների հետ պիտի բոլորը հաշտվեն եւ ընդունեն այն, ինչ որ կա, այսինքն քվեարկությունը եղել է, պիտի ընդունեն քվեարկության արդյունքները։ Բայց դուք ձեր ամբողջ զեկույցի ընթացքում չասացիք, որ քաղաքացիական պայմանագիրը տարբեր համայնքներում չի հաշտվում քաղաքացու ազատ կամ արտահայտության արդյունքների հետ եւ փորձ է անում եւ նաեւ որոշ դեպքերում ունի հաջողություններ, երբ որ տարբեր համայնքներում օկուպացրել է այլ ընտրված թեկնածուների պաշտոնները։ Իհարկե ես կդժվարանամ երկու րոպեմ բոլորին անդրադառնալ փաստական հանգամանքներով, բայց մի պոիսկի արդյունքում փնտրողական որոնողական համակարգով դուք կարող եք ծանոթանալ, եթե ծանոթ չեք, Գորիս, Գյումրի, Աբարան, Վետի, Փարաքյար, Վանաձոր, Ալավերդի, Բերդ, Վարդենի, Սախուրյան, Անի, Սիսիան, Թալին եւ իհարկե Երևան, որտեղ Երևանի ավականու ընդդիմադիր շատ անդամներ ուղակի հեռացվեցին ավականու կազմից, առհամարելով Երևանի երևանցու ընտրության իրավունքը։ Բայց հարցս նաև այլ ուղղվածություն ունի եւ կուզենամ արձագանքեք որպես քաղաքական թիմի ներկայացուցիչ, որը նշանակվել է այդ կարևորագույն պաշտոնում։ 2018 թվականի ապրիլի 15-ին Ֆրանսիայի հրապարակում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. Եթե որևէ քաղաքացի Հայաստանը լքեց եւ չվերադարձավ, 24 ժամվա ընթացքում կամ 1 շաբաթվա ընթացքում պետք է համակարգը նրան ավտոմատ դուրս հանի ընտրողներից ցուցակից եւ հենց մտնում է երկիր, ավտոմատ պիտի վերականգնի։ Այս խոստման առնչությամբ ինչ է կարել եւ ինչու չի գործում այս համակարգը համաձայն տրված քաղաքական առաջնորդի խոստման։ Պատասխանեմ։ Շնորհակալություն Արցի համար, Տիկին Թոմասյան, Տիկին Թոմասյան, ես արդեն շուրջ 2 տարի է քաղաքական թիմի ներկայացուցիչ չեմ։ Եվ այն պայից, երբ որ ես հայտարարել եմ, որ ես այլևս քաղաքականությամբ չեմ զբաղվելու, ես հավատարիմ եմ իմ հայտարարությանը։ Եվ ես առաջադրվել եւ ընտրվել եմ Կենտրոնական Տրական Հանձնաժողովի նախագահ, իրականացնելու իմ հանրային գործունեության, հրապարակային գործունեության ամենամեծ, ասենք, իմ նպատակներից մեկը, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները երբևէ կասկածի տակ չդրվեն, որպեսզի քաղաքացու ամեն ձայնը հաշվի առնվի։ Այնպես որ ես որպես ձեր ակնկալած դերում չեմ կարող, եթե, չգիտեմ, ապագայում ոնց կլինի, դա կամ էլ 2 տարի առաջ պիտի որպես կուսակցական հարցնեիք, գուցե այն ժամանակ այդ նույն այս հանգամանքով պայմանավորված պատասխանը չեմ կարող, Տիկին Թոմասյան, նաև քաղաքացական պայմանագիր կուսակցության ավականներում, այսպես ենք, քաղաքական դրսևորումներին, եթե դուք ինձ մատնացույց անեք որևէ ընտրություն ձեր կողմից մատնանշված համայնքների ավականների ընտրության ինչ-որ խնդիր, որը վեր ընտրությունների ժամանակ է եղել, խնդրեմ, դա մեր տիրույթն է, այդ թերացումը մեր տիրույթն է, բայց հետո ավականներում, որոնք նույնպես կուսակցական սկզբունքով են ձևավորվում, որոնցում քաղաքական բանավեճ է, քաղաքական է, այսինքն գործընթաց, ինչպես խորհրդարանում, այնտեղ թե ինչ զարգացումներ են, դա Կենտրոնական Տրական Հանձնաժողովի տիրույթից դուրս է։ Ներողություն ապրեմ։ Իսկ հա, ժամանակ ունեմ համակարգի մասին, կարծում եմ, քանի որ նման համակարգերը նաև օրենսդրության, օրենսդրական փոփոխություններ են պահանջում, նաև պահանջում են համապատասխան նյութատեխնիկական ապահովվածություն, Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը չի կարող այսինքն այդ օրենսդրական փոփոխությունները կան, չկան, խորհրդանում պիտի նման փոփոխությունները արվի, այսինքն այդ խորհրդանը պիտի այդ օրենսդրական դաշտը ապահովի, օրենսդրական դաշտի ապահովումից հետո նաև դրանով պայմանավորված նյութատեխնիկական այդ առաջ զինումը արվի, որ դա իրականացվի։ Այնպես որ այս դեպքում էլ ես հասցեատերը չեմ հարցի։ Ներողություն։ Ամեցեք արձագանք։
Շնորհակալություն։ Դուք այնքանով եք հարցի հարցիատերը, որ կարող եք ասել այդպիսի խոստման ընթառաջ որևէ գործողություն իրականացվում է թե ոչ, եւ որպես քաղաքական նախկին թիմի ներկայացուցիչ ինչ տեղեկություն ունեք այդ խոստման ուղղությամբ։ Այսինքն ես հասկացա, որ ոչինչ չի արվել եւ հերթական անգամ խոստումը տրվել ու չի կատարվել։ Բայց ինչ վերաբերում է ընտրախախտումների դեպքերին, դուք ձեր զեկույցում չանդրադարձաք, բայց հասարակական կազմակերպությունների տարբեր զեկույցներում ամենատարբեր խախտումների մասին արձանագրումներ կան, եթե ցանոթ չեք կարող եմ ուղարկել, որոնցից 31-ի մասով, 33-ի մասով գլխավոր դատախազությունում կան որոշակի գործընթացներ, այսինքն ընտրական խախտումները, որոնք հենց ուղիղ ձեր պարտականության մեջ են, խախտումները թույլ չտալը, դրանք այնուամենայնիվ արձանագրվել են, բայց ձեր խոսքում դուք դրանց մասին չհասեցիք։ Եվ հասցնեմ նաև երկրորդ խոստման մասին հարցնել, հետաքրքրվելով այս մասով որևէ գործընթաց այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովում կա թե ոչ։ Նույն օրը 2018 թվականին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց. «Պետք է ստեղծվի, ավարտում եմ, պետք է ստեղծվի ընտրական հանցագործությունները հետաքննող հատուկ մարմին, որի ղեկավարի թեկնածուն պետք է առաջադրի ընդդիմությունը կամ ընդդիմադիր խմբակցությունները կոնսենսուսով»։ Այս համակարգի ներդրման մասով ի՞նչ գործողություններ են արվել, արվում։ Շնորհակալություն։ Վերջից գտնվում Թոմասյան, քաղաքական ելույթների համար քաղաքական հարցադրումներ ներկայացրեք հասիատերին։ Ես Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահն եմ։ Անկախ նրանից իմ անցած կյանքում ես ինչ պաշտոններ կամ ինչ դիրք եմ զբաղեցրել, ես 2 տարի եղել եմ ձեր տեղական, կարելի այդպես ասել, փոխխմբագիր ժողովրդորաթերթում, հիմի հո դա էլ իմ կյանքի փուլա, չէ՞։ Տիկին Թոմասյան, եթե պրոցես լինի, այստեղ պիտի լինի, օրենսդրությունը այստեղ է մշակում, այստեղ է գրվում։ Ես, այսպես ասենք, մենք պրոցեսների մասին կենտրոնական ընտրական հանձնաժողով, ես տեղեկանում եմ, երբ որ կառավարությունից որևէ նախագծի, այսինքն ընտրական համակարգին վերաբերվող որևէ նախագծի վերաբերյալ, գալիս է կարծիքի հարցում։ Այսինքն որևէ որ վերաբերում է ընտրությունների ընտրական համակարգին, գալիս է հարցում, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարծիքը։ Եւ մի բան խնդրանք, 32-ից չհասկացա ինչա, եթե ընտրական հանձնաժողովի հետ խնդրում եմ ավելի առարկայական ասեք ինչի մասն էլ, կամ ուղարկեք։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։